Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, դուք տեսնում եք ամենագնացներ, իսկ դա նշանակում է, որ դուք դիտում եք Off-Road Armenia-ի հերթական արշավը, և մենք տավուշում ենք։ Այսօր մենք Իջևանում ենք, բարձրանալու ենք սարեր, ինչով է հետաքրքիր լինելու այս եթերը, նախորդ օրերին եկել է անձրև, ու ենթադրաբար ճանապարհին կլինեն լիքը վարարած առուներ, գետեր, մեզ էլ բնականաբար դա ձեռք է տալիս։ Դե ինչ, դուք դիտում եք Off-Road Armenia-ն, մենք սկսում ենք մեր արշավը։ Գնացինք։ Եվ այսպես մենք սկսում ենք արշավը, բայց մինչև արշավը լիցքավորում ենք էներգիայով։ Այդ հարցում մեզ օգնում է մեր հովանավոր Lit Energy։ Դե ինչ, մենք պատրաստ ենք։ Արշավը սկսում է, այսօր լինելու ենք մի բագի, UAZ, Defender, Dragon-ը ու Jumanji-ն։ Բագին մեզ մոտ այսօր Kawasaki-ը KRX-1000 Որը մի հատ յուրահատուկ բան ասեմ, ովքեր բագի չեն նստել կամ չեն քշել, այսինքն լիքը մարդ։ Երբ որ նստում ես ղեկին, եթե այս սրանք բոլորը ճիշտ չգցես, մեքենան 30 կմ/ժ արագությունից ավել չի գնում, չէ՞։ Այդ նրա համար արած, որ եթե դու անվտանգության նորմը չես պահել, քեզ չկարողանաս վնասել։ Իսկ դրանից հետո ինքը մինչև ինչքան է մաքսիմում արագությունը սրա 100 կմ/ժ արագություն 100 կմ/ժ բայց ովքեր բագի նստել են բագի կվադրացիկլ գիտեն որ այս տիպի տեխնիկաները նույնիսկ 20-30 կմ/ժ արագության դեպքում շատ վտանգավոր են եթե
չունես փորձ կամ քշում ես շատ քարքարոտ կտրուկ պավառոտներով տեղերում։ Ջան, հիմա դու սրանով գնում ես մինչև ցեղ։ Նորմալ կնկարես։ Մերեն օպերատորն է, որ ասի էլի ունենք, բայց այն անգամ բան չեղավ, նորից ենք փորձում։ Այս ինչերն աստեղ։ Հետևի բլոկ, դեմի բլոկ, օդերը միացնել, լիբյոտկա։ Օդերը միացնել ինչ է նշանակում։ Որ բլոկները կարողանանք միացնել։ Հա, Այ ոտ վշտամ ձելը, էլի։ քանի քշում ես մեքենայիդ մասին հələ պատմի, էլի։ Այո։ Ինչ պատմեմ, ինչ ումանջին է, էլի, մի հատ կուզով ենք դեր այդ հացա ավել, բան է դա։ Ինչ մատորը։ 2.5 տուրբո դիզել։ Իրա մատորը չի։ Hyundai Galop է։ Բաբենական մատոր է, էլի։ Ինչ կան է քշել։ Էսրան մինա է։ Օպերատորը հավեսեցի։ Էջից մի 500,000-ից ավել շացել է ես մատորը։ Արտուրն մեր է։ Են դրամոտ որը կայում էր մեր ավտոմոբիլը բագին է երգնստը։ Հա, բագի մեջ։ վագի մեջ է, всё, tamam ենք գնացի։ Հեսա նայ ոնց է խեղտվելու։ Դե ռադիոյի բանը բագի նույն կարաչ կամ ուշադիր երեք չկորի որ մեզ ինչի լսում։ Գնացի։ Դե ինչ պատրաստ է առաջի խոտանը։ Մանվելի մեքենայի հետ խնդիր կա, թափից ուժեղ ընկել է, անցած արշավին մեքենան խափանվել էր ու վերանորոգումից հետո ոնց որ տեստ չէր արվել։ Հիմա կամ ներածման համակարգի հետ խնդիր կա, կամ ինչ որ տեղից խողովակացակ ու օդա քաշում։ Այդ առաջի երկու հիմնական հնարավոր տարբերակներն են, բայց հիմա տեղեր կուսումնասիրում են, տեսնում են ինչ կարելի անել։ Համենայն դեպս եթե հիմա խնդիրը չլուծվի, մեքենան ոչ մի լուրջ թեք հատված չի կարողանա բարձրանալ, ու ստամենային հիմա ստեղից կամ Կիշնի քաղաք կամ մոտակա ինչ որտեղ փորձի այդ խնդիրը լուծել վերադառնալ կամ այսօր այսքանով Մանվելին ու շտուրմանին Տիրանին կասենք շնորհակալություն, որ մեզ հետ եք ու կճանապարհենք։ Բայց մի րոպե էլի, հələ մի րոպե, ես գիտեմ ինչա պետք հանգստանալու համար։ Խմեք մազը, մրկեք կյանքով։ Ոչ, զգուշ։ Քանի սենց լարված իրավիճակ կա, ես կհանգստանամ ու կվայելեմ սիլ։ Բնության ուժը ամեն կաթիլում։ Այ, հենց հավես է, ես հենց հանգստացա, ռելաքսվեց։ Տղեկի մոտ շատ չասեմ, իրանք հիմա լարված են։ Տիրան, ես ինչից կլնի։ Դիզելի հետ կապված ինչ-որ խնդիր է տվել, ասին ասել։ Իներցիվ դրակոնը գալիս է քարշակի էլի։ Ապշկապ չունի, որ դա ենք լրվել։ Լալի փրկում է։ Հիմա էքսպերտները Դավիթ Մարտիրոսյանի գլխավորությամբ կգան, փորձեն տեսնել ինչից է։ Իրա այդպես ներկալի, հա։ Որը դիտած քշելու վար կամ բրյոկ նորին է։ Ու ես այն դեպքում, որ մենք հələ նույնիսկ չենք այդ դուրսեկի արշավի հատածը։ Այդտենց հետաքրքիր պահեր ունի օֆրոդը, իսկ օֆրոդ Արմենիայի թիմը միշտ հետաքրքիր արշավներ ա ունենում, որովհետև չես իմանա ամենալավ պատրաստված, ամենազինված մեքենայից ցանկացած բայ կարա լինի
մի խնդիր, որի մասին ոչ կմտածեիր, ոչ էլ մտքովդ կանցներ։ Հաց ասում կա օդ հաշում շլանգը ջրվել է։ Ապա կարող է ֆիլտրը անեմ, ռադանեմ։ Կարող է ո՞ց է դեպքում ասել։ Ախպեր ֆիլտրը տակն է, թե բակն է, թե ոչի բան չես տենա։ Չէ, մեկը մեքենայի թափը տեղը չի գալի։ Ենթադրություն կա, որ կամ ներածման համակարգի մեջ է խնդիրը։ Այսինքն չի տալիս նենց ոնց որ պետք է, կամ ինչ որ տեղից հողով է կաճեղվել ու օդ է քաշում։ Հիմա տղերքը փորձում են ճշտել պատճառը։ Պրոստը ֆիլտրը դրած, հեսա։ Սա այսի բացի է, ինչ է։ Էսի։ Դու մոր թափել ու կեղտի տեղա ոնց որ։ Հա։ Բացի։ Լեբացի, հապը ջուրնի։ Կամ օդ հանելու տեղա չկա։ Օդի թեմա չկա։ Չէ, դիստոմա բան Ախպեր հեսա ֆիլտրը ոչը մանջտում ենք, պրյամո կպցնում ենք, անցնում ենք առաջ, ինչ եք։ Մտածում ու տանջվում։ Ախպեր բացի Մենակ ֆիլտր չէ, նասոսել է ոնց որ։ Հա։ Էսի չէ, դի։ Հեյցը կա։ Հա։ Հանգալ։ Давай. Ֆիլտրը հանին գալու է դատը։ Այսինքն է լինում, որ սեփական օֆրոդի մեքենա չես ունենում։ Ես հաշմերուկից ձախ է աչ։ Ցավոք մանվելի մեքենան շարքից կարելի ասել դուրս եկավ, ինքը հիմա դեռ գնում է, բայց ընթացային վիճակը այնպեսին է, որ մեքենայի ուժը չի հերիքում ու հետագայում ոչ մի տես լուրջ թեք հատված մեքենան չի բարձրանա։ Դրա համար որոշում ընդունվեց, որ հիմա կվերադառնա հետ մանվելի մեքենան, ու քանի որ ես մանվելի մեքենայի մեջ էի, ստիպված ես կվերադառնամ տղաների հետ քաղաք, փորձենք մեքենայի խոտանը վերացնել, ու իսկ հետագայում իմ ձայնը ուղղակի կլսեք զակադրվի տարբերակով, համոզված եմ հետաքրքիր արշավ կլինի, հաշվի առնելով սենց սկիզբը։ Դե ինչ, բոլորիս բարի դիտում։ Ու մինչև կշարունակենք, ուզում եմ շնորհակալություն հայտնել Off-Road Armenia-ի բոլոր հովանավորներին, որտեղ նրանց շնորհիվ այս կոնտենտը հնարավոր է դառնում իր բոլոր լավ ու վատ կողմերով։ Հիմա մի հատ էլ տարբերակ կա հնարավոր։ Ինչ ենք անելու, ինչն ես ուզում փորձես։ Էջում ենք վերև, մի հատ տղեկը միջև կոֆե խմենք, տոպլիվնոյ նասոսի սեջկեն։ Նա թչենք մաքրենք, եթե կմաքրվի, չէ։ Մենք էջում ենք տուն, իրանք վերև։ Մենանք դա էլ փորձենք, տեղից արդեն ավելեցնենք պարզ կլինի։ Շնորհակալություն ենք հայտնում հաղորդման հովանավոր Սիլ մազաընկերությանը։ Սիլ, բնության ուժը ամեն կաթիլում։ Երեք եկանք, տենց խնդիր չնեց հանգիստ է, չէ։ Հա, բայց այս դիքը շատ երկրորդով ենք էստեղ, մատվեցնել։ Խորհուրդ ամենագնացներ սիրողներին, եթե ուզում եք վերանորոգել կամ վերազինել ձեր ամենագնացը, բայց դա անել պրոֆեսիոնալ կերպով, ապա մենք խորհուրդ ենք տալիս 4x4 MD Tuning-ը, Արցախի 9։ Որ սվեչա չի, դիզելինը ինչ է։ Բարձոկա է։ Այրումը դրանով է լինում։ Հա։ Դե բարձր ճշմարտակ սալյարկա է, սրսկում այո մատերիալն է։ Օժո։ Շնորհակալություն ենք հայտնում Polaris Armenia-ին, Polaris ընկերության պաշտոնական ներկայացուցիչ։
Տղրտելը կորա բակի գրիշկեն հանած վիճակում, բայց Հասել ենք Մակարավանքի ճանապարհի սկիզբը, ովքեր չեն եղել, որ կտամ անպայման այցելել Մակարավանք։ Տավուշի հիասքանչ վայրերից մեկը, թե բնության, թե ճարտարապետական առումով, թե նաև պատմամշակութային տեսանկյունից շատ յուրահատուկ, գեղեցիկ, հանգստացնող վանք է։ Մենք այսպես գեղեցիկ վայրում ենք, այստեղ սիրուն սենց բացատ կա, անտառ կա, այստեղ կանգնել ենք, փորձենք սրճենք, այդ ընթացքում նաև փորձենք մեքենայի խնդիրը վերացնել։ Ուրեմն ինչ եղավ, մտածում ենք, որ օդ քիչ է ստանում, տղեկ ինչ-որ բան փոփոխեցին, հիմա օդ շատ է ստանում, հիմա էլ կարծես թե դրանից խնդիր կա, ոնց որ ֆիլտր պետք է հանվի, մի խոսքով, եթե գիտեք դա ճիշտ ոնց արում, կոմենտներում գրեք։ Ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք Off-Road Armenia-ի հերթական արշավը, մենք տավուշում ենք, ձեզ հետ է Դավիթ Ռակոսը։ Շնորհակալություն ենք հայտնում հաղորդման հովանավոր Նակոյլ ընկերությանը, որը Motul ընկերության պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Այ պետք է գնացեք ծնարեք։ Ինչ է բացը։ Ես վերում եմ որ Իրանը մաքուր է, բայց Լավ նորությամբ հետ եկա, ուրեմն մանվելի մեքենան ոնց որ ստացվեց վերանորոգել կամ նորոգել։ Պետից արջուկը մեզ բարի ճանապարհ է մաղթելու։ Գնում ենք, արշավը շարունակում ենք։ Ահա։ Պարզվեց սկզբից այդ ներածման համակարգի հետ էր խնդիրը, այդ կարգավորվեց։ Հետո պարզվեց օդ քիչ էր մտնում, որովհետև ֆիլտրը թղթից է, նույնքը թղթային տեսակ է կտորչի, ինչը խոնավության պատճառով ուռել էր ու սկսել էր ավելի քիչ օդ թողել, այստեղ։ Շնորհակալություն ենք հայտնում Գալֆին, Գալֆ, վառելիքի շուկայում։ Մեքենան էլ դե բնականաբար օդ չի ստանում, նորմալ ճիշտ այրում չի լինում, ավելին ասեմ, թեր այրում է լինում, դրա համար ծուխնել էր շատ ու դրա պատճառով թափնել էր ընկել։ Այս պահին ամեն ինչ կարգավորված է։ Պակոնյամ։ Արշավը շարունակում ենք Կավասակիով։ Սպարտակն է։ Ովքեր չգիտեն, ասել որ Սպարտակը հիմնականում Wrangler-ով է գալիս։ Բայց այս անգամ որոշել ենք էքստրիմը շատացնենք ու գալիս ենք Վագիով։ Միած ցույց տամ ուր ենք։ Այսինքն սիրուն տեղ է։ Իրականում մենք ճանապարհից խորացել ենք 12 կիլոմետր ստարտային կետից։ Մոտ 5 կիլոմետր արդեն քշում ենք անտառում ու դեռ ոչ մի առանձնապես տենց լուրջ խոտան բան չի եղել։ Տղեկը անիվներն են իջացնում, որ անցանելիությունը բարձրանա։
ու սկսում ենք։ Ինչ այլ է։ Խփոց էր անում։ Հետեր խփոցի անում։ Մոնտաժների սեզոնը ուզում բաց վիդեոանում։ Ճահճայի տեղա։ Հեսա ակերի չասնենք ու գնանք սկսենք հիմնական արճավը։ Մի 5 կիլոմետրա մտել ենք Անտառ, 17 կիլոմետր էլ ստարտից անցել։ Եկ անցել է ընդամենը դավրապես 40 րոպե։ Ստալ արագին շարժում։ Չէ, բացի։ Սերտի սաշտատա։ Այո։ Տարօրինակ է։ Դες բան է ինչու՞ն է։ Այս մեքենաները բոլորը արդեն պատրաստ են, որտեղ իսկավորվել են գալֆի որակել բենզին։ Չամենում անիների ինչ ասնեք ու սկսում են։ Շնորհակալություն ենք հայտնում Գալֆին։ Գալֆ, վառելիքի շուկայում առաջատար։ Ի այսօրվա ճանապարհը ինչու է այսօրվա ճանապարհը լինելու ավելի դժվար ու ցեխոտ։ Այս հրա պատճառով։ Տեսեք, գալիաները փոքր առուներ են դառել։ Այդ ինչքան անձրև ու ջուր ա եկել, որ ինքը էլ չի ներծծվում, այլ հոսում է։ Նշանակում է ցանկացած փոս մենք ավելի երկար ու դժվար ենք անցնելու։ Ինչը մեզ պետք է գալի, իսկ եթե դուք սիրում եք նման տեսարաններ, ապա գրեք ձեր կոմենտները հավանում եք թե չէ, միացեք մեզ սոցիալական կայքերում, միացեք մեզ սոցիալական հարթակներում, թողեք կոմենտներ, սրտիկեք, բաժանորդագրվեք ու վայելեք հայկական օֆրոդի գեղեցկությունը։ Ինչքան է իջացում սրանք դիր։ 0.7 եմ իջացնում։ Մեկ է։ Լավ հարցնում ես Քի վրանգլերով չես եկել վագյարը նստարկողս հասկացամ վագյով գալի 100%, ովքեր արտակ ճանապարհային երթևեկություն, այսինքն օֆրոդ սիրում են, հաստատ վագին գերադասեն։ Я դերովի, հա, նշուշ մեքենան կամֆորտ է, մեքենան հագուրա ծեր չես լինում, ուղղակի որ մեքենա ակշն ես, մեքենայից հետո քիչ ուրիշ բան ես Սենց բնության հետ ավելի մոտ Այս վայրի նոտկան ավելի է զգացում էլ, և որ ցեխը լինեմ ինչ-որ երջեր ու ներվային, որ կարող անտս տպի հետի վրանգլերը մեզ չես Հելո օֆրոդը չեմ սկսել, հետև ես կողնացել Մենք էլ հետո կնկարենք ավարտից հետո Արշավի վեր Լավ մնացեք, նոր ենք